Աշխարհի միլիոնավոր մարդիկ սիրում են այս բույսը հեշտ խնամքի և բազմաթիվ օգտակար հատկությունների շնորհիվ և նրան անվանում են կանաչ բժիշկ։ Իհարկե, դա ալոե վերան է, մի երկու խորհուրդ օգտագործման համար։ Եթե օգտագործում եք տերևը, ապա 7 օր այն մի ջրեք, 7-ից 10 օր, այնուհետև կտրիչը լավ ախտահանեք սպիրտով, կտրեք տերևը, բայց բազմացման համար մի դնեք, միևնույն է, այն կարող է փտել։ Դնում ենք մոմլաթե տոպրակի մեջ կամ թղթով փաթաթում ենք, դնում ենք սառնարան 3 օր հետո օգտագործելու համար։ Իսկ այ բազմացման համար շատ հարմար են փոքրիկ ճուտիկները, որոնք առաջանում են արմատածլերից, հանում ենք զգուշությամբ իր արմատով, վերցնում ենք փոքր ծաղկաման, անցքեր ենք անում, դրենաժ ենք լցնում, փափուկ հող ենք լցնում, ինչպես միշտ, և տնկում ենք բույսը։ Վերջում իհարկե պետք է ջրել։ Ավելի մանրամասը բույսերի խնամքի համար տեղեկացված լինելու համար կարող եք բաժանորդագրվել Դոննակոս բույսեր էջին։